Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Երեխեքի առողջական վիճակի հետ կապված կարող եմ ասել, Դավիթը ունեցել է առողջական խնդիր, Միքայելի առողջական վիճակը փոքր-ինչ ավելի լավ էր, քան Դավիթինը։ Դավիթին երեկ շտապ օգնություն են հրավիրել, անգամ առաջարկ է եղել, որպեսզի հոսպիտալացնեն երեխային։ Դավիթը հրաժարվել էր, բայց այսօր էլ ընդամենը երևի մի կես ժամ առաջ ենք տեսել, էլի նույն ցավերը ուներ, գլխացավերը ուներ, արդեն իսկ ասել ենք, որ ունի առողջական խնդիրներ։ Այս պահի դրությամբ կարող եմ այդքանը ասել, ամեն դեպքում ես գտնում եմ, որ Դավիթի առողջական վիճակը այդքան էլ բավարար չէր։ Իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ դա կազմակերպված սադրանք է եղել, ավելին քաղաքականացնում են, նշում են, որ Գևորգ Գևորգյանն է կազմակերպել, ում եւս ձերբակալել են այդ օրը։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսօր էլի առիթ ունեցել եմ, հայտարարել եմ, երեխաները ընդհանրապես որևէ քաղաքական կուսակցության անդամ չեն, երեխաների ընտանիքի անդամները որևէ կուսակցության անդամ չեն։ Դա հայտարարում եմ որպես փաստաբան եւ հայտարարում եմ որպես այդ ընտանիքի մոտիկ մարդ, որտեվ հենց իմ տղաս սովորում է այդ երեխաների հետ։ Արդեն 10 տարի մենք սովորում ենք այդ երեխաների հետ, այսինքն երեխեքը մեծացել են իմ աչքիս առաջ։ Գևորգ Գևորգյանը ընդհանրապես բոլորս զարմացանք, դեռ ավելին ասեմ, երբ որ Գևորգ Գևորգյանին ձերբակալել էին, մենք շատ զարմացանք եւ քննչականում, երբ որ երեխեքը Գևորգին տեսան, Գևորգյան, ասեցի երեխեք ջան, էս են ձեր կասկածանքի որոշման մեջ որ գրած է Գևորգ Գևորգյան, ինքն ասեցին, վայ բարև ձեզ Գևորգ ձյադյա։ Շատ զարմացան երեխեքը։ Ընդհանրապես որևէ կապ, որևէ առնչություն Գևորգ Գևորգյանի հետ երբևէ չեն ունեցել։ Երեխեքը որևէ մի կուսակցության, որևէ մի պատգամավորի, պաշտոնատար անձի, ընդդիմության ներկայացուցչի հետ ընդհանրապես կապ չունեն։ Միայն մեկ բան կարող եմ ասել, երեխաները անգամ կարող եք հետաքրքրվել, յուրաքանչյուր շաբաթ գնում են պատարագի, կիրակի օրերը շատ հավատավոր երեխեք են։ Եթե դուք նկատել եք, անգամ կադրերում աղոթագրքերը երեխաների ձեռքում են եղել, առգրավել էին աղոթագիրքը, ընդ որում երեխեքը կարող եք հետաքրքրվել, տեսել, ԶՊՎ-ում հարցրել եմ, ինչ եք ուզում, ասել են, մեր աղոթագրքերը բերեք։ Աղոթագիրք ենք այսօր տարել երեխեքին։ Յուրաքանչյուր կիրակի նրանք մասնակցում են պատարագի, կամ Սուրբ Աննայում, կամ Զորավոր եկեղեցիում։ Ի վերջո, այդ սադրանքը արդյոք անվտանգության աշխատակիցների մեղքով տեղի չունեցավ, որովհետև նրանք նախ ուշացած մտան ու փորձում էին այդ մարդկանց մեջ ճանապարհ բացել, հրել, այն դեպքում, երբ որ մարդիկ կանգնած աղոթում էին։ Եկեք ես այսպես ասեմ, ես այս պահին գործի իրավական կողմին շատ չեմ ուզում անդրադառնալ, նախ ասեմ ինչի։ Եվ հայտարարեմ նաև, որ երեխաներին դեռևս մեղադրանք առաջադրված չէ եւ հույս ունեմ, որ մեղադրանք չի առաջադրվելու, հույս ունեմ ամեն դեպքում։ Երեխաները ընդամենը ունեն կասկածյալի կարգավիճակ։ Թե սադրանք էր եւ ով սադրեց այդ ամենը, ամեն դեպքում դրա մասին կարծում եմ հույս ունենամ, էլի կրկնեմ, որ խոսելու առիթ չունենամ, բայց եթե այդպես լինի, ուրեմն վաղը ես այդ մասին արդեն հայտարարությամբ հանդես կգամ։ Տեսեք, կադրերից երևում է, որ տղաներից մեկը կա, անունը կհիշեցնեք։ Միքայել եւ Դավիթ։ Դավիթն է երևույթին, ձեռքով փորձում է ինչ-որ գործողություն է իրականացնում։ Կարող եք դա դետալային ներկայացնել, ինչ գործողություն է, որն է եղել դրա նպատակը, ինքը նախաքննական մարմնում հայտնել է դա։ Ուրեմն, քանի որ Դավիթը դեռևս հարցաքննվել է, բայց հրաժարվել է ցուցմունքներ տալուց։ Դավիթը ոչ թե հրաժարվել է իր գործողությունների վերաբերյալ, ոչ թե հարվածելու, ինչպես որ փորձում են ներկայացնել, հարվածելու փորձ կատարելու մասին, այլ ընդհանրապես իր գործողությունների մասին, որտեղ ասում է, որ ես ուզում եմ իմ տեղս կանգնեմ, դեռևս դրա մասին ցուցմունք չի տվել։ Երեխան ցուցմունք չի տվել զուտ այն հանգամանքից ելնելով, ես ձեզ ասում եմ, եւ որպես ծնող, եւ որպես փաստաբան, նա դեռ չի էլ գիտակցում իր հետ, անկեղծ չի գիտակցում իր հետ ինչ է կատարվում։ Մենք չուզեցանք ավելի հոգեբանական ճնշման երեխուն ենթարկենք եւ ասենք ցուցմունք տուր մի հատ մեկնաբանի։ Անգամ ես, որ 3-4 անգամ արդեն առանձին տեսակցություն եմ ունեցել երեխու հետ, աշխատում եմ այդ դեպքի մանրամասների հետ չխոսեմ, որտեղ էմոցիոնալ ֆոնը շատ լարված է։ Եղբայրը ինչ էր անում այդ պահին, որ երկու եղբայրներին էր։ Եղբայրը հետևը կանգնած աղոթում էր, երբ որ տեսավ, որ մյուս եղբայրը ինչ որ լարված էմոցիոնալ վիճակում է, ասում էր՝ «Դավիթ, հետ արի»։ Ընդամենը դա։ Տեսեք, դուք այդ գործողությունը արվել է երկրի վարչապետի նկատմամբ եւ ակնհայտ երևում է տեսանյութերից։ Դուք որպես իրավաբանությունից գիտակ մարդ, ոնց եք մտածում, ինչ պետք է անեն իրավապահները, նախաքննական մարմինը ինչ պետք է անի, որ հետագայի համար, հա, զերծ պահի հանրությանը նման գործողություններ իրականացնելուց, եթե դա իհարկե հանցագործություն է եղել։ Ես դա չեմ համարում հանցագործություն, դա հարցի մեկ այլ կողմն է, բայց թույլ տվեք ձեր այս հարցի մեկնաբանությունը չտամ, որտեվ այս հարցի մեկնաբանությունը եթե տամ որպես իրավաբան եւ որպես քաղաքացի, չեմ ուզենա, որ դա ասոցացվի երեխաների հետ։ Ընդամենը դա, որտեվ ցանկացած իմ խոսք, ես արդեն տեսա, իմ նախորդ ինտերվյուից հետո տեսա նաև թե ինչ մեկնաբանություններ են եղել, ինչպես նաև ներկայացնում են, որ անգամ փաստաբանները մանիպուլացնում են ժողովրդին, որ երեխաները դպրոցական են։ Ես չեմ պատկերացնում, որ կարելի է այդ հարցը գոնե ամենապարզունակ 29 դպրոցում, որ այդ ամենապարզունակ հարցը կարելի է մանիպուլացնել։ Դուք պատկերացնում եք, եթե ես հիմա իմ դիրքորոշումը հայտնեմ դրա մասին, ինչ կկատարվի։ Դրա համար ուղղակի ես ձեզ խնդրում եմ, այս պահին ես զերծ մնամ իրավական գնահատականներից եւ դիրքորոշումից որպես փաստաբան, այլ ընդամենը մենք ներկայացնենք, ես ինչի շատ կուզենամ, որպեսզի դուք զրուցեք։ Իմ հետևում հիմա կանգնած են մեր երեխեքի, մեր դպրոցի ծնողները, ովքեր երեկվանից ինչ տեսել են այս ամենը, ընդհանրապես մեկ րոպե երևի դադար մեզ չեն տվել։ Իրենք երեկվանից են այստեղ եղել, այսօր էլ երբ որ իմացան, որ ես արդեն հարցազրույց եմ տվել, իրենք են խնդրել, որպեսզի իրենք նույնպես իրենց կարծիքը հայտնեն։ Երեխաներին այսօր հասարակության մի զանգված փորձեց ներկայացնել որպես, չգիտեմ, էլ հանցագործներ, էլ ներողություն եմ ընտանիքից խնդրում, էլ անդաստիարակներ։ Այդ երեխեքը բացարձակ երեխեքն են։ Դրանք երկու դպրոցի դեմքերն են եղել։ Ու մենք, ես այստեղ ասում եմ ձեզ, որպես ծնող, ես չեմ տեսել մի երեխա, համենայն դեպս իմ շրջապատում չկա, որ 12 հատ պատվոգիր ունենա, պետական քննությունները միայն 20-ով հանձնի, բացարձակ տիրապետեն երկու օտար լեզվի, ամենաբարձր մակարդակներով։ Նշեցիք, որ առողջական խնդիրներ ունեն, այսինքն կալանքը անհամատեղելի է լինելու իրենց խնդիրները։ Ըստ իմ գնահատման, այո։ Ես հիմա մասնագետ չեմ, բայց համենայն դեպս այն բժշկական փաստաթղթերը, որոնք որ իմ ձեռքի տակ կային, ավելի մանրամասը չեմ կարող ասել, որովհետև դա արդեն անձնական բնույթի է, իմ գնահատմամբ այո։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ զրուցել եք, ներկայացրել եք այդ փաստաթղթերը, հիվանդության Հիվանդության թղթերը չէ, երեկ երբ որ արդեն խոչընդոտ էր ստեղծվել քրեական վարչությունում եւ մեզ տևական ժամանակ չէին թողնում երեխաների մոտ բարձրանայինք, մենք դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանին, 1 ժամ ու կես հետո նրանք նույնպես արձագանքեցին, 1 ժամ ու կես հետո մենք կարողացանք բարձրանալ վերև։ Այսօր նույնպես ասեմ, որ ՄԻՊ-ի գրասենյակից, աշխատակազմից այցելել էին երեխեքին եւ նրանց կենսապայմանների մասին փորձել էին տեղեկանալ։ Առողջական վիճակը վատթարացել է, տեղում բուժօգնություն ցուցաբերել են կամ Դավիթը հրաժարվում է գնալ բուժհաստատություն ու ինչու։ Դավիթը ոչ թե հրաժարվել էր, այդ պահին արդեն կարողացել էին համապատասխան միջապնդության արդյունքում, երբ որ երեխան վատացել էր, գիշերը 4-ի սահմաններում է եղել։ Անմիջապես չեմ կարող ժամանակավոր պահպանման մեկուսարանի աշխատակիցներին որևէ բան ասեմ։ Շատ արագ արձագանքել են եւ շտապ օգնության մեքենան հրավիրել էին։ Երբ որ բժիշկները փորձել էին մի քանի ինչ որ մի ժամանակ չէին կարողացել երեխայի վիճակը կարգավորել, առաջարկել էին, որպեսզի տեղափոխեն բուժհաստատություն, բայց որոշակի ժամանակ հետո, ներողություն, երբ որ կարգավորվել էր երեխայի վիճակը, երեխան արդեն հրաժարվել էր, բժիշկներն էլ արձանագրել էին, որ այս պահին արդեն կարիքը չկա։ Այսօր նաև, կներեք, այսօր նաև դատաբժշկական փորձաքննության են տարել Դավիթին։ Եզրակացությունը կա արդեն։ Ոչ, դեռևս եզրակացությունը չկա, երեխային տարել էին, այդ հարվածը որ ստացել են, դուք նաև տեսել եք կադրերով, այդ հարվածի հետ կապված դատաբժշկական փորձաքննության են ենթարկել, պատասխանը դեռևս չենք ստացել, բայց կարող եմ ասել, որ տեսանելի հետքեր չկային։ Իսկ հարվածի հետ կապված գիտեք որոշակի մանրամասներ, ինչպես է եղել, ով է հարվածել։ Միայն այնքանը, ինչքան որ տեսանյութերով երևում է։ Ծնողներից ով է խոցվել։ Ընդ որում ասեմ, որ Դավիթի ընկերներն էլ, ընկերներից էլ են այստեղ, նրանք էլ կուզենան ասեն, իսկ ծնողներ ունենք, որ ովքեր որ դրսում են, անգամ հեռուստակապով են ուզում, չգիտեմ, ոնց է, այդպես են ուզում իրենց կարծիքը հայտնեն, երեխեքն էլ, չգիտեմ, շատ-շատ են։ Եթե այդ բոլոր ծնողները գային, հավատացեք, որ երևի այս փողոցը չէր բավականացնի։